սկսեմ արդյունքներում դիմել եմ բժշկական համալսարան։ Աշխատուս կես միավոր եմ հավաքել, առաջի հայդով դիմել եմ բուժվակ, երկրորդը ստոմատոլոգիա, երրորդը ֆարմացիա։ Երեք հայդով նշում եմ ոչ մի, ոչ մի հավելյալ բան չեմ ավելացրել։ Էս պտի հա, ուրեմն 3-ի առաջի օրը, երբ ամբողջ ամփոփումը տեղի ունեցա, մոտավորապես ուղիղ 3 ժամ Այլենդակ ստրեսի մեջ փորձում եմ մուտք գործել դիմորդեմ կայք, չեմ կարողանում, հետո մի կերպ մուտք եմ գործում, ոչ մի պատասխան չկա, չեմ ստանում ոչ մի պատասխան կթեքայի կողմից։ Մինչև գիշերվա 3-ը նման կերպ ստրեսային իրավիճակով փորձում եմ ինչ-որ լուծում տալ էլի խնդրին։ Գիշերվա 3-ին պատասխան է գալիս, որ հարգելի դիմորդ, դուք ձեր առաջին հայտով չեք ընդունվել բժշկական համալսարան, այսինքն բժշկակ չեք ընդունվել, և ձեր դերական միավորով կարող եք մասնակցել այլ համալսարանների թաքուր տեղերի համար։ Այլ համալսարանները բժշկական, մասնավոր համալսարաններ են, այսինքն կոոպերատիվներ։ Այդ համալսարանները pedagogical-ներ դիազորված համալսարաններ չեն։ Ես ցանկանում եմ սովորել pedagogical համալսարանում, որբիսի իմ հետագա քայլերը, այսինքն իմ հետագա դիպլոմը լինի pedagogical դիպլոմ, որբիսի ես կարողանամ համապատասխան աշխատանք գտնել։ Ուրեմն, սա իրավական թույլատրելի նորմերի խախտում է, ինչպես նաև իմ իրավունքների ոտնահարում, բացի նրանից, որ ես տարել եմ Այլանդակ ստրես, նաև իրավական նորմերս են խախտում։ Իրավական պահանջ եմ ներկայացնում, հարգելի ԳԹԿ-ի ներկայացուցիչներ, մոտեցեք, լսեք, միգուցե ինչ-որ բան ենք ասում, որը տրամաբանության մեջ է։ Հասկացանք, առաջի հայտով դիմորդ կա, առաջի հայտ է նշել, իսկ ձեզնից որևէ մեկը դիմորդ կդեմ կայքում տեղադրված դիմորդների համար բաժնում, թե ինչպես դիմորդը պետք է լրացնի քննության կարգը, դուք մեզ տեղեք վայելեք, որ զորություն ունի միայն առաջի հայտը, երկրորդ, երրորդ հայտ մի լրացրեք, հարգելի աշակերտներ։ Ոչ, ձեր առաջի հայտը զորություն ունի, իսկ իմ նշած երկրորդ հայտը 14.5-ով դուրս է մնում, այնինչ 12.5-ով ընդունվում են ստոմատոլոգիա, իսկ 7.5-ով ընդունվում են ֆարմացիա։ Եվ հիմա այն ստիպում եմ, որ ես ընդունում եմ կամ Հայաստանի բժշկական ինստիտուտ, այսինքն Էրեբունի, կամ էլ հայ բուսակ համալսարան, որը չեմ ցանկանում։ Այդ իսկ պատճառով էլ եկել եմ Բողոք Արդայի։ Հուսանք կլսեմ մեզ։ Դիտի ինգա դիմացի նրան, ոչ մի բան չհասկանում եք։ Ուտից ոչ մի տեղ չի անցել, միայն առաջի հայտն անցնում, նախորդ զգուշացնենք, որ միայն առաջի հայտով անցնում, պլյուսը 7.5-ով նստում է, երեխա ուզած ֆակուլտետը 13 միավորը նստում է, 16 միավորը չի նստում, որն է։ ԵՊՀ-ն ենք տվել, միջմշակութային հաղորդակցություն, նրանից հետո 8-ը հայտ ներկայացրել են և ոչ մի ֆակուլտետում չի անցել։ Գալիս է, շնորհավորում ենք իր գիշերը, ձեր երեխան ընդունվել է, ուրախանում ենք, մեկ էլ առոտը գալիս է, չի ընդունվել ձեր երեխան, սենց ո՞նց է, էս ինչ են անում։ Իրան ծեփած բորշը թող նստեն, ո՞նց է սենց, ու մի հատ էլ ասում են 7.5-ը խելացի ա, մնա 16-18 հավաքողը խելացի, չի։ Մի հատ թող հլը դիմորդների վիճակը նաև, այսքան հերիք չի դիմակներով 2 ժամուկես նստել գրել են, երեխեքը տուն են եկել, 2 օր են դրել են աչք են բուժել, որովհետև երեխեքի աչքերը կարմրել, ուռել դիմակի տակից շնչելու, ու հետո էլ գալիս են, չեն ընդունվել, ո՞նց կլինի սենց, ինչքան կարելիա լռենք։ Ասենք 7.5-ը նստում է, բայց 16, 17, 18-ը չի նստում, շատ խելացի է, նոր Հայաստանում շատ լավ է, այս օրենքները ընտիր ասենց, մալածեց հալալ լինի իրանց, սենց բան չեն անում,
Այս մեղքեն է սերը։ Հայտերի խնդիրներ թող նախորդ մեզ զգուշացնեին, որ գիտեք ինչ, միայն առաջին հայտն է անցնում։ Մենք էլ կհասկանանք, կնշենք այն, որը որ անցողի կլինի, բայց եթե դու առաջին հայտով չես անցնում, կարգը այսպես է, տակի հայտերով մտեղ նստում ես։ Իսկ հիմա ոչ միտեղ նստած չենք։ Դիմորդներ էլ կան, առաջի հայտով չեն նստել, բայց էլ ինչ-որ մի հայտով նստել, այսինքն կեսին սենց բախտի բրախտի նստացրել են, ում ոնց պատահել է, կեսին հանել են, կեսին թողել են, 7 ու կեսը նստել է, 8 ու նստել են, 16-17, ասում, թե չի նստել։ Հա գնահատման թեստավորման կենտրոնից ձեր ակնկալիքը ու այստեղ ոչ մի անի չկա, չեն իրանց խրճի վրա են թողում, ինչ անեն, ինչ անեն։ Այս վերջին հույսն է, որ եկել է, եկել են 20 համար։ Մեր չեն էս երեխեքը, հերիք չի, 3 առարկա պարապեցին, հանեցին, մի առարկա թողեք մարդավարի 3 առարկայով քնություն տային, երեխեքը անցնեին, թողեք տենց տային, մի քնություն, ախր մենք զարմացանք, ինչի մի քնությունը, ուրախացանք, ասեցինք հեշտ է, էլի մի քնությունով կանցնեն դպրոցը, ինչի՞ ասել, մի քնությունը դրեցին, երեխեքին կոտորեցին, այդ է հարցը, փոխանակ տան բարձր գնահատական ստացածները նստեն, որ կրթությունը ստանան նորմալ, ինչ-որ բանի հասնեն, 7 ու կեսը, հա թող նստեն 7 ու կեսը, բայց գոնե նրանք թող այն թափուր տեղերը նստեն, ոչ թե հասնա թափուր տեղերը լրացրեք հայտը, հլի հատ մտեք թափուր տեղերը նայեք ինչ հայտեր է, ինչ հայտեր է, որովհետև երեխան չի կարա տա, անգլիայի մասնակետը գնա նստի փիլիսոփայություն, ինչ անի, ինչ անի, թող կնստեն իրանք, թող նստեն, տենամ ինչ են անելու, չես կարում, մեղք են էս երեխեքը, դե ում պետքն է, որ մի հատ մտածեն դիմորդը 2 տարի նստել պարապել, մի տարի նստել պարապելը, քրտնաջան աշխատելա, այսօր դուրս ա մնում,